Տեղեկացնեմ, որ այսօր կայացավ նաղում Շիրակի Պետական Համալսարանի հոգաբարձուների խորհրդի և գիտխորհրդի համատեղ նիստը ընդլայնված։ Նիստի ժամանակ ընթացիկ հարցեր կան քննարկվեցին և վերջում քննարկվեց նաև համալսարանում տիրող կամ համալսարանում առաջացած խնդիրների մասին։ Այնտեղ քննարկում եղավ, մարդիկ ներկայացրեցին նաև իրենց կարծիքը և մենք գտնում ենք, որ բոլոր հարցերը ընդհանրապես լուծում կարող են ստանալ հանդիս պայմաններում, առանց այն աժոտաժի, որ ստեղծված է այսօր համալսարանի շուրջ, և դրա համար բոլոր պայմանները կան, կա լավ մանկավարժական դասախոսական կազմ, և բոլոր հարցերը ի վիճակի են լուծվել ժամանակի ընթացքում։ Կոնկրետ ինչ, ես չեմ կարող կոնկրետացնել շատ բաներ, բայց ասում եմ այն, ինչ որ ընկալելի պետք է լինի շատերի համար։ Ուրեմն, այնտեղ խոսեց նաև հրավիրված էր և մասնակցում էր կրթության դիտության նախարար պարոն Մկրտչյանը, և հիմա նա այստեղ ներկա է, և եթե հարցեր կան, խնդրում եմ սահմանափակ ժամանակի առումը, որտեղ մենք չենք կարող շատ երկար բանանել, եթե հարցեր կան, խնդրեմ հարցեր տվեք։ Թեգուս, եթե ուզեք, ես կարծում եմ պարզապես ներկայացնեմ իմ նպատակը և խորհրդիներ շատ անկեղծ դիմեցի, ի վերջո մենք ինձ համար որպես կրթության նախարար շատ կարևոր է տվյալ հաստատության հեղինակությունը։ Եվ հեղինակությունը ձևավորվում է նաև այդ հաստատությանը հարգելու միջոցով։ Սա շատ կարևոր է, հատկապես եթե մենք խոսում ենք համալսարանի մասին։ Երբ մենք սկսեցին գործընթաց համալսարանները վերապոխելու հիմնադրամների, դա ունի շատ կարևոր միայն սկզբունք, դա համալսարանական ինքնավարությունն է։ Իսկ եթե մենք ստեղծել ենք համալսարանական խորհուրդ, աշխատում է գիտական խորհուրդ, այսօրվա նիստին հրավիրված էին համալսարանի խորհուրդը, հրավիրված էր գիտական խորհուրդը և համարյա բոլոր ամբյոնի վարիչները, այսինքն և ուսանողության ներկայացնելը բնականաբար գիտական իրենց ընտրական հատվածով։ Այսինքն սա համալսարանի պատասխանատուն է այս համախորհուրդ հարցը, և ինձ որպես կրթության նախարարի նախ և առաջ մտահոգում էր այն մթնոլորտը, որ այստեղ ձևավորվել, որովհետև եթե մենք մթնոլորտը և հոգեվիճակը, հոգեբանությունը չենք կարողանում հասկանանք, մնացած բոլոր քայլերը, ինչը որ արդեն մամուլում է անդրադարձ լինում, ինչը անցնում է անձնական վիրավորանքների դաշտ, որակավորումներ և այլն և այլն, տարբեր տիպի որակումներ, սրանք սկսում են միայն ավելացնել պրոբլեմը և կանգնացնում են հաղթող պարտվողի գաղափարախոսության առջև, այսինքն որից ի վերջո տուժում է համալսարանը։ Ես ցավոք սրտի ունեցել եմ այդ փորձը, երբ լավ համալսարանները նմանատիպ երկրորդական կոնֆլիկտների հետևանքների պատճառով սկսել են կորցնել իրենց հեղինակությունը։ Հիմա Շիրակի համալսարանը ես ճանաչում եմ 98 թվականից, աշխատել ենք այստեղ տարբեր ռեկտորների հետ, համալսարան ունի շատ ամուր ավանդույթներ և ինքը շատ լավ մեր Հայաստանի լավագույն մանկավարժական ինստիտուտներից էր։ Հիմա ինքը բավականին բարդ տրանսֆորմացիայի փուլ է անցնում, պիտի դառնա տարածաշրջանի համալսարան, Շիրակի համալսարան։ Ինքը բնականաբար դա վերում է փոփոխությունների բոլոր ուղղություններով, և կառուցվածքային, և մասնագիտությունների, և նոր մասնագիտությունների ներգրավման, որովհետև արդեն մանկավարժական ինստիտուտը տրանսֆորմացվում է համալսարանի։ Այս մեծ խնդիրները շատ ավելի գործնական նշանակություն կունենան, եթե քննարկվեն և իրացվեն իրենց ակադեմիական ազատությունների մեջ, այսինքն խորհուրդը, գիտխորհուրդը։ Հիմա մեր երեխաները, ուսանողները բողոքում են իրենց դասախոսի համար, որտեղ պիտի այդ հարցը քննարկվեր, որ օղակում պիտի քննարկվեր,
Սա շատ կարևոր սկզբունք է։ Ինչ են կանում, այսինքն վստահում ենք համալսարանական մարմիններին, որոնք պետք է իրենք իրենց կառավարվեն։ Թե ցանկացած խնդիր տանում են դուրս, որտեղ քաղաքական, սոցիալական տարբեր հետարտություն ունեցող մարդիկ, կազմակերպություններ, յուրաքանչյուրը տեսնում է կոնֆլիկտը և փորձում է այդ կոնֆլիկտը իր դիտարկյունով տանել։ Թե այդ խնդիրները այն խնդիրներն են, որոնք նախ և առաջ պետք է քննարկվեն համալսարանում, և եթե մենք համալսարանական գիտական խորհրդի, համալսարանական մարմինների նկատմամբ, ձևավորման նկատմամբ անվստահություն ունենք, ուրեմն բերենք կառուցվածքով այնպես անենք, որ բացարձակ վստահելի ձևով նրանք ձևավորվեն։ Որովհետև ի վերջո ցանկացած համալսարանի բացարձակ իրավունքն է, իր հիմնախնդիրն է